Բարև բոլորին, դուք գտնվում եք գերմաներեն հայերեն ալիքում և այսօրվա մեր դասի թեման է zu preposition-ը, zu կապը։ Եթե դուք նայեք բառարանում, թե ինչ է նշանակում zu, կտեսնեք, որ zu-ի ամենաառաջին իմաստը նշանակում է դեպի, մոտ։ Բերեմ օրինակներ. Komm zu mir, արի ինձ մոտ։ Ich gehe zu meinem Bekannten, ես գնում եմ ծանոթիս մոտ։ Zur Schule gehen, դպրոց գնալ, zum Arzt gehen, բժշկի գնալ, zur Bank gehen, բանկ գնալ, zur Apotheke gehen, տեղատուն գնալ, zur Sparkasse gehen, խնայդրամարկ գնալ, zum Bahnhof fahren, կայարան մեկնել, zum Stadion fahren, ստադիոն մեկնել, ein Paket zur Post bringen, փաթեթը post տանել, կամ փաթեթը post բերել, zur Prüfung oder zur Versammlung oder Vorlesung gehen. Քննության կամ հավաքույթի կամ դասի գնալ. Իսկ թե ինչու է ցուն դառնում ցուր կամ ցում, դուք կարող եք դիտել իմ վիդեոներից մեկում, որի լինքը կթողնեմ ներքևում։ Ես այնտեղ մանրամասն բացատրել եմ, թե ինչու է ցուն փոխվում ցուրի կամ ցումի։ Անցնենք առաջ։ Ցուն նաև ցույց է տալիս միջոց, մասամբ համընկնում է մեր հայերենի ներգործական հոլովին։ Օրինակ՝ ցու ֆուզ՝ ոտքով, ցու հաուզը՝ տանը, ցու լանդ՝ ցամաքով, ցու վասը՝ ծովով, ցու ֆերտ՝ ձիով, ցու շտայնվեդեն՝ քարանալ, աբունդ ցու՝ երբեմն, տաս շտուկ՝ ցու այնե օյղու, հատը 1 եվրո կամ հատը 1 եվրոյով վաճառելու ժամանակ են ասում. Das Stück zu eine Euro. Das Fenster ist zu. Պատուհանը փակ է. Ich habe viel zu tun. Ես շատ գործեր ունեմ. Ցույի երկրորդ իմաստը նշանակում է չափազանց շատ, շատ կամ չափազանց։ Օրինակ zu sehr. Չափից շատ. Zu schlecht. Շատ վատ. Zu teuer. Շատ թանկ։ Հաճախ ցու մասնիկը միանում է ինֆինիտիվին, բայի անդեմ ձևերին։ Երբ ինֆինիտիվին է միանում, նա կարող է արտահայտել բազմաթիվ իմաստներ։ Քննարկենք դեպքերը։ Ինֆինիտիվը ցուի հետ հանդես է գալիս այն բայերի հետ, որոնք արտահայտում են դիտավորություն, նպատակ կամ կարծիք։ Օրինակ՝ Ich habe die Absicht, morgen nach München zu fahren. Ես նպատակադրվել եմ առավոտյան Մյունշեն գնալ։ München մեկնել, կամ ich hoffe dort etwas Erholung zu finden. Ես հույս ունեմ այնտեղ մի փոքրիկ հանգիստ գտնել։ Երկրորդ դեպքը, երբ ինֆինիտիվը հանդես է գալիս ցույի հետ, դրանք այն բայերն են, որոնք արտահայտում են գործողության սկիզբ, գործողության վերջ կամ գործողության ընթացք։ Օրինակ, ich fange an müde zu werden. Ես սկսում եմ հոգնել։ Ech hört nicht auf zu reden. Նա չի դադարում խոսել։ Հաջորդ դեպքն այն է, երբ ինֆինիտիվ պլյուս ցու այդ կոնստրուկցիան օգտագործվում է հետևյալ երկու բայերի հետ՝ scheinen թվալ և brauchen կարիք ունենալ։ Օրինակ, sie scheint zu schlafen. Նա քնած է թվում։ Կամ sie brauchen nicht zu warten. Դուք սպասելու կարիք չունեք։ Infinitive plus zu կոնստրուկցիան օգտագործվում է նաև haben եւ sein օժանդակ բայերի հետ։ Այդ դեպքում նա արտահայտում է մոդալ բայերի իմաստ։ Haben-ից հետո infinitive plus zu-ն նշանակում է անհրաժեշտ լինել, իսկ sein-ից հետո infinitive plus zu-ն նշանակում է հնարավորություն։ Օրինակ. Sie hat das ganze Wochenende zu arbeiten. Սա նույնն է, ինչ որ sie muss arbeiten, այսինքն նա պետք է ամբողջ շաբաթ-կիրակի օրերին աշխատի, պետք է ամբողջ հանգստյան օրերին աշխատի։ Եվ երկրորդ օրինակը զայնի հետ es ist zu ertragen, սա տանելի է, սա կարելի է տանել։ Զայնից հետո infinitive plus zu նշանակում է հնարավորություն։ Infinitive plus zu կոնստրուկցիան օգտագործվում է նաև zu, ohne zu, anstand zu կոնստրուկցիաների հետ։ Բերենք օրինակներ։ Ich lerne, etwas zu lernen. Ես սովորում եմ, որ գիտելիքներ ձեռք բերեմ։
Wir lesen die Fachzeitschriften, um neue Informationen zu bekommen. Մենք կարդում ենք մասնագիտական ամսագրեր նոր ինֆորմացիա ստանալու համար. Կամ manche Leute leben ohne zu arbeiten. Որոշ մարդիկ ապրում են առանց աշխատելու. Կամ und einige Leute arbeiten anstatt zu leben. Իսկ որոշ մարդիկ աշխատում են փոխանակ ապրեն. Ցուն նաև բայի բաժանվող նախածանցը, որը կարող է ունենալ հետևյալ նշանակությունները. Ուղղություն դեպի մի բան, օրինակ ցու լաուֆեն, քայլելով գնալ դեպի մի բանի. Ցու բաժանվող նախածանցը կարող է ցույց տալ նաև փակում, օրինակ ցու մախն, փակել. Այն կարող է ցույց տալ նաև ավելացնել, ավելացում, օրինակ ցու ֆյուգեն. Լցնել, երբ որ բաժակը կիսատ է վրեն նորից ավելացնում են, դա կոչվում է ցուֆյուգն։ Իսկ այժմ թվեմ ցու բաժանվող նախածանցով մի քանի բայեր, եւ բայերը թվելուց հետո կկազմեմ այդ բայերով նախադասություններ։ Ցու դեկեն, ծածկել, փակել։ Ցու դղեն, պտտել, ոլորել, դարձնել։ Ցու դղուկն, սեղմել։ Ցու աղքենեն, ճանաչել, ընդունել մեկի իրավունքը։ Ցու ֆալեն, վիճակվել, բաժին ընկնել, ցուվ խիղն, սարել, ցու գեն, մոտենալ, գնալ դեպի, ցու գեբն, ավելացնել, ավելին տալ, ցու գեսելեն, միանալ, հարել, ցու գեշտեն, խոստովանել, ցու գիզն, ավելացնել, լցնել, ցու գրայֆն, ձեռք մեկնել, ցու հաբն, փակ պահել, zu hängen, kachel, kachtal. Zu heilen, arochchanal, lavanal, choskuverkeri massine. Zu hören, unkendrel, lesel. Im Tvarkatz als Polor Bayere zu Bajanvog Masnikov Bayeren. Eisen des Nekte in Spessen, Nerankirens Pahum nach Adasutuneri Mech. Orinak zu machen, pakel Bayer. Ich mache meine Regen Schrim zu. Ես փակեցի իմ անձրևանոցը, ցումասնիկը գալիս է վերջ, անջատվում է եւ գալիս է նախադասության վերջ։ Մախբիթե դիթյուը ցու, խնդրում եմ փակիր դուռը։ Ցու հյողն, լսել բայը։ Իշ հյողը ինն ցու, ես լսում եմ ձեզ, ցուն եկավ նախադասության վերջ։ Դու հյողս նիշտ ցու, դու չես լսում, ցուն անջատվում է։ Ցու գեբն, ավելացնել։ Իշ գեբը մայնը ֆելը ցու, ես ավելացնում եմ իմ սխալները։ Sie geben sie nicht so schnell zu. Նրանք այդքան արագ չեն ավելացնի։ Դե ի՞նչ, այսօր այսքանը, այսօրվա դասը ավարտվեց, եթե հավանեցիք վիդեոն դրեք լայք, եթե չհավանեցիք դրեք դիսլայք եւ չմոռանաք բաժանորդագրվել ալիքին նոր դասեր տեսնելու համար։ Դուք կարող եք այցելել նաև իմ վեբկայքը deutschearmenisch.com եւ այնտեղ դուք կգտնեք թեմայի վերաբերյալ վարժություններ։ Ցտեսություն, մինչ նոր վիդեո։